Ջրի արտահոսքի հետքերով մասնավոր տուն է, պատվիրատուն ունի կասկածներ, որ այս խճաքարի հատվածում ունի արտահոսք, այսինքն սենց արտահայտված է, այսինքն զածիրկան սենց տարբերվում է, սա առանձին քսած չի, անցել եմ ուսումնասիրությունների, հասկանանք ինչից է։ Ներքևի հարկում պատվալային հարկ է, պատալուկը նույնպես խոնավ է։ Հոսքեր ջերմատեսուլով դեռ չեն ֆիքսել, խոնավությունը խոնավաչափով են ֆիքսել, հեսա հասկանանք։ Հատվածային տրասերովկան եմ անում, սառը ջուրը արդեն հստակ պարզ է։ Արդեն հստակ հասկանանք։ Դե ինչ հետազոտություններ անելով, այսինքն ճնշումներ տալով, նախ այս վերևից ցնցուղն ենք ստուգել, հետո այդ քիթիկն ենք ստուգել, ճնշումներ տալով սառը ջրից ունենք հոսք, ակուստիկայով էլ այդ ծորակի տակը այդ մարկերով նշած հատվածներն եմ ուղղակի պլյուս ու մինուս արել, հեսա անցնում ենք հանվելուն։ Այս է մեր հոսքը։